2008 թվականին Մաչկալաշենում Ալիսան ու Ջիվանը կազմեցին իրենց ընտանիքը։ Ջիվանը զինծառայող էր, իսկ Ալիսան աշխատում էր գյուղի բուժկետում և միակ մտահոգությունը առօրյա հոգսերն էին։ Հաղթահարելով 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմը, Ալիսան չկարողացավ հաղթահարել 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձությունները։ Վերջինս սեպտեմբերի 25-ին լսեց Ջիվանի մահվան լուրը։ Նոր կյանքում հաստատված Ալիսան ու 3 երեխաներն ապրում են հայրական ընտանիքի հետ, իսկ ամեն օր ավելացող խնդիրների մասին նա կխոսի երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Ալիսայի նոր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս։ Տարի շարունակ ինքը Ռուսաստանում էր ապրում։ Ահա։ Դենց լսել իր մասին, միշտ էլ որ լավ տղայա։ Դրա համար են մենք էլ միշտ էլ նորմալ կյանքով ապրել ենք մեր գյուղում։ Ես բժշկականն եմ ավարտել, գերազանց էլ ավարտել եմ։ Բժշկական գործի ընթացումը։ Ամուսինը, ոնց հասկանում եմ, Ռուսաստանի Դաշնությունում է աշխատելիս եղել, տարիներ շարունակ։ Հա, բժշկի գործեր միշտ անում էր։ Եվ եկել էր հետ գյուղ ամուսնանալու նպատակով, թե այլ նպատակներ ունի։ Չէ, իր հայրը, մայրը այնտեղ էին, եղբայրը։ Ահա։ Իր ընտանիքով էր ապրում, ունի 4 երեխա հիմա, ամուսինն էլ, այդ եղբայրները մահացել։ Որ դենց գալիս գնում էր նորմալ։ Դուք ունեիք շտապողականություն ամուսնության հարցում։ Չէ, ես 25 տարեկան երեխա եմ, ինչ իմանայի։ 25-ում վաղուց երեխա չէիք, բայց 25-ում շատ եմ ձեր փոխարեն նստած մարդկանցից լսել, որ դե վաղուց ժամանակը մի բան էլ անցել էր։ Նույն գյուղում եք շարունակել կյանքը ամուսնական։ Հա, մենք նույն գյուղից ենք եկել։ Ահա։ Այնտեղ էլ մնացիք ամուսնությունից հետո։ Հա, 10 տարի միասին ապրել ենք։ Ձեր հորեղբոր կինն է մեզ այդ զրույց ունեցել, տիկին Կարինեն Հայրապետյան։ Այդ տարիների եւ ժամանակահատվածի մասին եկեք լսենք հենց նրանից։ Դե իրանք ապրում էին համես ձևով, ամուսինը գնում էր շինարարություն էր անում, ծառայում էր այս վերջի մի քանի տարին, դուրս եկավ, գնաց նորից բանակում, արդեն ուրիշ տեղ սկսեց ծառայել թոպի բանի վրա, յոլա են գնում իրենց համար, շատ աշխատած է, շատ խելացի ընտանիք, շատ լավ ընտանիք, հյուրասեր, ամեն ձևի գյուղում իրանք մարդկանց հարայի հասնող, տղային մի հատ տուն էր սարքել իր ձեռքերով, ինքը բան արեստավոր տղա էր էլի, ամեն ինչ ունեին, ամեն ինչ, հողեր, այգեգործությամբ էին զբաղվում, գինեգործությամբ էին զբաղվում, շատ խելացի ընտանիք։ Իսկ դուք շարունակել եք ձեր մասնագիտությունը, այսինքն այդ բուժաշխատողի համար։ 13 տարի ես աշխատել եմ, ամուսինս էլ ռաբոչի գործեր էր անում, ես էլ այդ մանկապարտեզում երեխաների բուժքույրն էի, էլի այնտեղ աշխատում էի։ Տիկին Մերաբյանը նկատեց, որ քրոջ Ալիսայի պահվածքում կա որոշակի անհանգստություն ներկայացնող հանգամանքներ։ Ալիսայի մոտ սա ամուսնուն կորցնելուց հետո եղել, թե մինչև կորցել, մինչև կորցնել էր, իրան խնդիր ուներ, տենց այդ ձևի էլի, այդ զուտ խոսակցականի մեջ տենց գախում էր ձենը, բայց այս դեպքերից հետո լրի բավշե ուրիշ ձև ազդեցելի իր վրա։ Տեսեք, նա բուժ աշխատող է, հա, առնվազն սովորել է, բժշկի հետազոտություն, կա ախտորոշում արված, ի՞նչն է պատճառը, Ալիս։ Ոչ մի խնդիր չկար, ուղղակի ինքը տենց է, չգիտենք, վերել ենք, ստել ենք, վերել, ցույց տվել, ոչ մի խնդիր չկա, ոչինչ։ Իրականում, այո, բժշկական հետազոտությունների արդյունքում կարող եք օրգանական ոչ մի խնդիր չհայտնաբերել, անգամ սրտի աշխատանքը նորմալ լինի, բայց իմ դիտարկումը հետ տրավմատիկ սթրեսային իրավիճակն է, որը որովե հետազոտությամբ չես հայտնաբերի։ Շրջափակմանն եմ ուզում արադառնալ։ Ասում են, գյուղում ապրող մարդկանց համար շատ ավելի հեշտ է եղել շրջափակումը հաղթահարել, որտեվ ձերքի տակ ունեցել եք, չգիտեմ, գյուղատնտեսությամբ զբաղվելու այն ամբողջ մթերքը, որը հնարավոր է եղել սպառել։ Ձեր ընտանիքների համար շրջափակումը ինչ տեսակ է եղել։ Ճիշտ ասած, շրջափակում ուտելու առումով կամ սննդի էս մենակ հիգենայի վրա մեկ էլ առողջական խնդիրն է եղել, խոսքի շտապ
երեխուն պետի տանենք հիվանդանոց, այդ վաղ վառելիք չկար, ամեն ինչը պակաս էր, թեկուզ դեղորայքի խնդիրը կար, որ դեղորայք չկար, շրջափակումը մենակ սնունդով չէ, էլի վատ, ամենից կարևոր առողջական խնդիրներն էր, այդ վաղ ազդում էր մարդկանց, իրա շատ ահավոր ձևի։ Երբ որ Մարտունու շրջափակումը եղավ, այդ վաղ Ջիվանը մնացել էր գյուղում, ավտոն էլ էր մնացել գյուղում, տենց այդ 4 օր Մարտունին եղավ ամբողջական բլոկադայի մեջ, բացի այդ մյուս տարածքների էլի, հետեից որ դուրս եկա, մենք արդեն այդ առաջի օրը դուրս էինք եկել երեխոցի հետ, կողոս էին, սաղ երեխեքը կողոս էին, ինքը չհասցրեց, ծառայում էր, մնաց որ ավտոն էլ հանի, ախր գյուղի պաշտպանությանն է մասնակցի, ինչքանով որ հնարավոր է։ Ես երեխոցը հանեցի, բերեցի Ստեփանակերտ քաղաք, ինքը դեից որ մի քանի օր մնալուց հետո ես էլ ման եկա, բենզին չճարեցի, այտենց ահավոր վիճակ էր, էլ սա հերթ էր, զապրավկոցում չգիտեմ ինչ վիճակ էր, մի 5 լիտր բենզին զորով ես ճարեցի, լցրեցի մեծ փեսայիս ավտոն, որ լա գոնե մի քիչ հասնենք, էլի։ Ալիսային հոր եղբայրս վերցրեց երեխոցը հետ, ճամփեց դեպի Կորնիձորի ճանապարհը, ճանապարհին ճիշտ լավա ձեն լսեցինք, հզոր պայթունի ձեն լսեցինք, Ջիվանը այդ վաղ իր եղբոր հետ գնաց, որպեսի վառելիք վերցնի, այդ վաղ Ջիվանի հերը, մերը, աղբորը, ընտանիքը հլը որ քաղաքում էի մնացել, ասեց որ զուտ վերցնենք, որ շատ տեղավորվենք, ավտոները, երկու ավտո էլի չթողենք, էլի մարդ չթողենք, հարևաններ կային, բան ոչում, չէր ուզում մարդկանց թողեր ու ինքը գար։ Այսինքն միայն իր կաշվի մասին չէր մտածում։ Չէ, մենակ իր կաշվի մասին չէր մտածում, և տենց ասես դու գնացեք ենակերին հետներդ, հոպարը կտանի, ոչ մի բանի համար չմտածեք, ես էլ կգամ, աղբորը հետ գնաց, որ վերցնի այդ դաժան պայթունը եղավ, չգիտեմ։ Մինչև հասկանալը, թե ինչպես է դա եղել, ես ուզում եմ լսել Բորիկ Հայրապետյանին, դա հորեղբայրն է հենց ձեր, ով Ալիսայի և երեխաների հետ ճանապարհին է եղել այդ ընթացքում։ Պատերազմը, որ սկսել է, իմ եղբոր աղջիկն է, մեզանից մի քիչ ներքև է եկել է մեր տուն, հետո համակապետի կարգադրանքով հանել եմ գյուղից, բերել Ստեփանակերտ, ինձ հետ պահել 4-5 օր, հետո բերել եմ հասցրել մեզ մոտ այս նոր կյանք, ուշում էլի սաղ ճանապարհին մեզ հետ, փոքր երեխոց հետ, հետո ճանապարհին սա ահավոր վիճակ էր, դանդաղ, երկու օրում ճամփա եկանք, ոչ ջուր կար, ոչ երեխո համար բան կար, մի քիչ դժվար հասանք, հակարայի կամ որ ջուր կայնեցրել են, ստուգել, բարաժիկը բացել եմ, ասել են նորմալ է, քշել ենք, անցել եկել Կարմիր խաչի մոտ գրանցվել ենք, չենք իմացել որ գալու ենք, հետո բերել ենք Ստեփանակերտ, որ հետ գնանք, արդեն ռուսները թուրքերը փակել են, ճամփեն ասել են, էլ չեք կարողանա հետ գնալ, չեն թողել, 12 ամսից սկսել են ռբակոց էլ ջուղի վրա, երեխոցը հասցրել ենք, էլի հանենք գյուղից, հետ ենք հասցրել, իմացել ենք, թե հետո հետ կգնանք, ինչ որ իր բան վերցնենք, էլ հետո չեն թողել, մշնենք գյուղ։ Ամեն անգամ լսելուց ուղղակի սարսափում ես, թե ոնց են մարդիկ պարզապես փախել, հա, այդ ամենից։ Լուրը Ջիվանի մահվան առաջինը ձեզանից ում է հասել, այն, որ Ջիվանը վառելիքի պահեստում տեղի ունեցած պայթյունի հետևանքով է կյանքից զրկվել, ու ոչ միայն նա, նա եղբոր հետ է եղել այնտեղ։ Ճիշտ ասած, հլը որ չգիտեինք հաստատ մահացել է, թե չի մահացել, դե տարանք ԴՆԿ երեխուն, ԴՆԿ արին, որ իմանան, էլի այդ վիճակը նենց չի, որ դեմքով ճանաչեին իրան, ահավոր վիճակ էր, վարված էին երկուսն էլ։ Պարզապես, երբ որ այդ պայթունը եղավ, այս սա է ամենա, այդ պատահականություններին, որը չեմ հավատում, ես նամանավանդ այդ օրերին, այդ ինչպես եղավ, որ պայթունից հետո բերեցին մազի կամուրջ ենք մենք ասում, որը դուրս է գալիս արդեն Ստեփանակերտից դեպի Շուշի, այդ ո՞նց եղավ, որ բերեցին մարդկանց 10 լիտր, 15 լիտր, 5 լիտր բենզին բաժանեցին, որպեսզի մարդիկ դուրս գան, եթե բաժանող էիք, մինչև այդ պայթունը անեիք, միգուցե զոհերի թիվն էր քիչ, պետք է լրացնվեր,
ես չգիտեմ, չեմ կարա ասեմ, մեղա աստված, մեղք չեմ վերցնի, բայց այն ամենայնիվ եղավ են, ինչ եղավ, բերեցին ու բաժանեցին, սա եվս ծրագիր էր, որպես ես երիտասարդներին, այսենց անտուն, անհայրենիք, անվորպացնեին մեզ պրոս ուղակ Արթուր, այսօր ձեր ընտանիքը բաղկացած է 10 ողջ մնացածները ներեխություն գուցե այսպես արտահայտվելու համար նույն տանիքի տակ են։ Դուք եք ձեր ընտանիքի անդամները, ձեր երեխաները կինը, Ալիսան 3 երեխաների հետ ձեր ծնողները։ Ինչու նոր կյանք, ինչպես է կենտեղ հաստատվել։ Հոպարիսը պեսենս դե բնակարան ունի, տենց թեթև տունա էլի։ Ովշում տենց եկանք իրանց վրա, մնացինք էստե, հոպարս ասես, ովշում մնացեք, համանքի ղեկավարը եկավ, միատ տուն ճարեց, ճիշտա տենց շատ, դե պարկաստո էլի կրիշկա, չենք բողոքում։ Հիմա մենք տեսնում ենք այդ տան պայմանները, դուք նկարահանել եք դրանք սիրողական, ոնց հասկանում եմ ընդամենը միայն պատեր են, հա, այստեղ դատարկտուն է, լրի դատարկտուն է, պատեր, դենց գնացի ջուրը բանը սաղ քան փորեցի, քան դեցի բերիքցի, սովորական տարական պայմանը ստեղծեցի, որտե մեր տները լավ էր սարքել հերը, ամեն ինչ ունեինք, գոնե վարձ չեք տալիս, վարձը չէ, ես աշխատում եմ, ինչ կարում եմ ավելացնեմ տան վրա, Վերանորոգում եք, հա, պայմաններն եք ավելի լավը դարձում։ Հա, լավ ասում եմ, որ չգան ասեն, էլի։ Իսկ տունը ինչ կարգավիճակով է դրված, անհատույց, երկարաժամկետ օգտագործման, թե որպես սեփական։ Ընդամենը մարդու հետ խոսելա, ասելա, ես այդ տունը կա հետ ուղաճառեմ, էլի թող միջև վաճառելս, ինչքան ուզում են թող։ Երեխան ասել է այստեղ ենք ապրելու, այսինքն տունը խղճուկ էր, փոքր էր, թե պարզապես վերանորոգվածի։ Ուրոքում եմ տունը, դուք եկել եք ուրիշի տուննա, չի գիտեք ինչ կան պետք է մնաք, փորձում եք առարել, դուք մարդ եք, դրա կողքին էլ մտածում եմ, որ այդ պայթունն էլ երևի մարդու ձեռքի գործա, և հիմա շատ դժվար է երկու տեսակի մարդկանց համադրել, մեկը, որ ուրիշի տուննա շենացնում գիտի վաղթե ուշ պտի գնա, մեկը, որ մարդ է կոչվում, բայց պայթունն է իրականացնում։ Ես Ալիսայի նոր կյանքի մասին կուզենայի անպայման մեկնաբանել, որ ցավոք Ալիսայի աշխարը բնավ այն հեքիաթային աշխարը չէ, որը մենք գիտենք Ալիսան հեքիաթների աշխարից, բայց ինչպես պարոն Խուրշուդյանը կոչ արեց, բարձրաձայնեց ուժեղ լինելու մասին, ուզում եմ Ալիսայի համար առաջին կետը սահմանենք առողջ լինելը, որովհետև ձեր ընտանիքը որպես համակարգ, ձեր միասնությունը որպես քույր և եղբայր, կարող եք առողջ լինելու դեպքում հասնել այն կետին, որ այստեղ էլ կստեղծեք, այստեղ էլ կկառուցեք, միայն թե պետք է այս պայն ամբողջ բեռը ձեր ուսերին չլինի, որտեղ դա ձեզ մոտ է հյուծվածություն կբերի, իսկ Ալիսան, որ ոտքի կանգնի, շատ լավ մեջ կլինի իր երեխաներին, որովհետև լսեցինք տատիկներին, ոչ մեկը հեռու չեր ընտանիքից, բոլոր այս հոգսով ապրում էին, եթե երկար քննարկենք պետական օգնությունը, գնալու ենք մտնենք փակուղի։ Ինձ համար ավելի լավ է դուք քննարկեք երեխաների հոգեբանական վիճակը, իսկ երեխաների հետ կապված մենք մի տեսանյութ ունենք, որը ընտանիքի անդամներն են տրամադրել, եկեք նայենք աղջիկներն են խոսել տեսախցիկի առաջ։ Ես Լիլիթ Գրիգորյանն եմ, Մարտունս Շրջանի Մաչկալաշեն գյուղից։ Հիշողությունից ամեն ինչ ջնջվել է։ Աչքիս առաջ միայն կրակի լափող բոցեր են, որոնք տարան հայրիկիս։ Աչքերս երկար սառած մնացին, բեզարեցականի, պայթունի ուղղությամբ, բայց հայրիկը չկար ու չկար։ Շատ եմ կարոտում Արցախը, բայց առանց հայրիկի այնտեղ վերադառնալ չեմ ուզում։ Նայեմ Գրիգորյանս, ծնվել եմ Մարտունս Շրջանի գյուղ Մաչկալաշենում։ Կարտասան եմ, սիրում եմ բանաստեղծություն, մայրիկի սիրում եմ, հայրիկի սիրում եմ, սիրում եմ նրանց այն ամպիճը, և որ անձև կամ պճկանը կսիրեմ նրանց այն ամպիճը։ Ես մեկ ուրիշ բան նկատեցի, այո, միանշանակ համամիտ եմ, և մեր փորձագետին, Տիկին Մեհրաբյան և ձեր հետ, և պարոն Մուրադյան ձեր հետ, սակայն ես նաև տեսա բավականին պատճաշ կարգ ու կանոն երեխաները, շատ գրագետ խոսք, անկախ ամեն ինչից,
Ավելին ասեմ, ես տեսա նաև շատ մեծ ուշադրություն ձեր կողմից, դաստիարակություն, որովհետև դուք, այո, դուք ցանկանում եք լավը, միգուցե դրա մեջ լինի նաև որոշակի բացասական իմաստով, ինչ արդեն Տիկին Մեհրաբյանը ներկայացրեց, այնուհանդերձ ձեր կողմից կա երեխայի շահի հետ կապված բավականին լուրջ աշխատանք։ Իրենց պատկերացումները դրանք են, պարոն Դավթյան, իրենք կարողացել են քայլեր ձեռնարկել իրենց ունեցած գործիքներով պարզապես։ Դրա համար պետք է Ալիսային օգնենք, Ալիսա ջան, շատ գնահատելի է, որ դուք երեխաներով զբաղվում եք, բայց եթե մենք ձեզ օգնենք եւ դուք խնդիրները հաղթարեք, եթե ձերս վարքագծային տեսակը փոխվի, այդ ստանդարտ պահված կփոխվի, դուք սկսեք նույնիսկ փոքր քայլերով առաջ գնալ այդ մոլորված վիճակից, այդ այլ իրականությունից դուրս գաք, որտեղ իրոք կյանքը առնակվում է։ Եթե մենք ձեզ օգնենք եւ դուք կարողանաք այդ ճանապարհը մեր հետ անցնել, հավատացեք, լինելու է պրոֆեսիոնալ օգնություն։ Դուք կտեսնեք, թե ինչքան լավ է լինելու ձեր երեխաների համար։ Մեզ ընդհանրեն մեզ սպասել տեսնելու համար ձեզ օգնության մեկնած ձեռքը, որքան արագ դուք կարող եք գործի դնել եւ ինչքան արագ արդյունքներ մենք կարող ենք ստանալ թե ձեր, թե երեխաների դեպքում։ Ես հուսով եմ, որ այս մեծ ընտանիքի մեծ խնդիրները մեզ բոլորիս համար փոքր կթվան, եթե միանանք իրար ու միասին գործենք։ Խնդրում եմ արձագանքել այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։